Արանցին չեք սիրելի ժողովուրդ, համայն հայությունը և մենք ձեր կողքին ենք։ Աշխարհադարձ հայությունը գիտե Լիբանանի արանցի ազգությունն ու Լիբանանի հայության կարևորությունը։ Մեր դգարացումը կդգարացնե համայն հայությունը։ Մեր ընդգրկումը ընդգրկումի կդանի ամբողջ սպիրկը և հայրենիքի պաշտպանության սրբազան գործը։ Եվ իբրև այդպիսին մենք պիտի մնանք միասին։ Մենք հանձնարարու ենք պահելու Լիբանանի հայությունը իբրև ուժեղ, խիզախ, խոյադևող հավաքականություն, անոր քաղաքական իրավունքներն ու երկրնաբակային մեջ անոր դերակատարությունը։ Մենք բոլորս դաշնակցության զինվորներն ենք, երդում կատարած ենք իհարկին կյանքի կնով զոհվելու հայրենիքին և հայ ժողովրդին համար։ Մենք դաշնակցականներս պարտավորենք վերահաստատել մեր ուխտը, պարտավորենք վերադառնալ մեր ավանդներուն, դաշնակցականի աննգուն կամքին, զոհաբերող ոգին, անշահախնդիր նվիրվածության, անսագարտ ծառայության։ Մենք միասին ենք ու միասին պիտի մնանք, միշտ ձեր կողքին ու միասապար բոլորս Հայաստանի ու հայության համար։ Գեցե հայ հաբաղական դաշնակցությունը, գեցե Լիբանանը, գեցե Հայաստանն ու հավեր ժամրի հայությունը, միշտ միասին, մինչև վերջնական հաղթանակ։Մեզ սրդին ու մտքին մեջ հատուկ տեղ ունի։ Անոր ծավերը մեր ծավերն են, անոր իրագործումները մեր բոլորին հաջողությունը։ Այդ պատճառով է, որ այս շաբաթ հոս ենք ամբողջ բյուրոն լիակումարի, հոս են նաև մեր շրջաններու ներկայացուցիչները, որոնք այս տարի մեր մարմիններու ընդհանուր ներկայացուցիչական ժողովը գումարեն այստեղ լուսամուտի մեջ։